Այսօր Ֆերմինը прям ահա որ լավ էր խաղում, երկու հատ գալիբոյ պերեդա չարեց, Ռեշֆորդն մի հատ պլանկա ծագեց, էդի կստատի ստաբիլ է իրակ։ Առաջին գոլը խփեց Յամալը ու վերջապես ոչ թե Կարոնա հակավ գլխին, այլ sense մի հատ Վկուսնյացկի պաչեց իր սիրած թիմը, մեր բոլորի սիրած թիմը։ Եթե ռեալի ֆանատկա չեն, դուք արժան չեք։ Նախարարինը շատ լավ պրեսինգ արեցինք այդ գոլի ժամանակ, որի շնորհիվ աջ պաշտպանը Պեդրոսան սխալ պաս է տալիս եւ Բալդեն կարողանում է խլել այդ պասը ու պրոստը բեշնի արագությամբ, գիպարդի արագությամբ գազա տալի մեջտեղ։ Յամալն դե մենակ էր, ավսայդնի լավուշկայի մեջ չկոդրվեց Յամալը ու վերցրեց եւ Դանի ուգլը ծակեց։ Շատ գեղեցիկ գոլ էր, հավատում ենք, որ Յամալը հետ կգա իր պրայմ, բայց sense ասեմ, ընդհանուր խաղի ընթացքում ես Յամալին շատ չէի նկատում։ Կոնկրետ առաջին թայում ինքը գոնե հելը միտեղ դրիբլինգ կարողանում էր անել, բայց արդեն երկրորդ թայմում вообще չէր երևում, ես իմ համար ոչ թե ինքը վատ խաղալու համար պետք էր հանել Յամալին, այլ ընդհանրապես իր այդ լավ բոկի ցավերի պատճառով պետք է իրան ուղղակի հանել, որ ինքը մի քիչ ավելի շատ հանգստանա, որ ավելի վատ տրավմա չստանա, համարը Ռոնի Բաբլցին պրայմ դառնա, էլի հասկացեք։ Էյոնգս տեսավ Զաբիգանյա Ռեշֆորդի, падա չարեց, Պեդրոսան սխալ կասեցում արեց ու գնդակ ընկավ Ֆերմինի մոտ, Ֆերմինը պրոստա այնքան արագ վազեց, ոնց որ վարքյանական հասներ վարոտների դեմը ու պաս տվեց ու Ֆերանրի տորմուզը բաց վարոտերին գոլ խփեց։ Լրիվ տապինգ եմ էլի, սկայֆում էլի հասկացաք։ Ֆերմին Լոպեզը Ֆերանրի տորմուզից ավելի արագ ու ավելի շատ ուրախացավ այդ գոլին։ Չգիտեմ, բայց ինքը պրամ այն ստրաստ այն pressure-ը հասկանում եք էլի ցույց է տալիս Բարսելոնայի ամեն իր համար ամեն գնդակ շատ կարևոր է, ինքը ամեն գնդակի համար կռիվ է տալիս, կոդրում է սաղին։ Հիմա քննարկենք մեր բաց թողնված գոլը։ Մենք սկսեցինք հարձակվել, շատ լավ հարձակվողություն էր, որը չավարտվեց գոլով, ու մենք միանգամից արագ կոնտրատակա ենք ուտում, որտեղ չենք հասնում Ռաֆա Միրին Արսենի լավուշկայի մեջ մտցնենք, որտեղ ինքը նախարարին Էլչեի դաշտից էր վազում, երկրորդն է Զակայև էլի հասկացեք։ Ռաֆա Միրը մտավ շտրաֆնոյ, Արաուխուն